անվտանգ է միջազգային փոստը ցույց տալիս մենք փորձնականում նախատեսել ենք 2000 ընտրողից պակաս հարցերում փորձնական կարգով ընտրական հանձնաժողովի կողմից նախատեսված դեպքերում իրականացնել համապատասխան փորձարարական ծրագրի միջոցով ընտրությունների կազմակերպումը խոսքը վերաբերում է այն ժամանակակից բլոքչեյն կոչված տեխնոլոգիաների Փորձնական մենք կտեղադրենք, հասկում կտեսնենք, եթե արտարածրեց, արդեն կտարածենք ավելի մեծ ընդհանրական գործընթացների ժամանակ։ Զուգահեռաբար մենք վարչական պատասխանատվություն ենք նախատեսում վարչական ռեսուրսների օգտագործման համար, ինչպես նաև քերական պատասխանատվություն ենք նախատեսում քարոշչություն կատարելու կամ քարոշչություն կատարելուց հրաժարվելու հարկադրելու համար նման ցանցակազմ իրականացնել ծիծումի սակայն նման արարքը իրոք կարծում եմ իրենց իր ամենի վտանգավորության աստիճանով այնքան բարձր է որ ենթակա է քերական անձնակազմի քերական պատասխանատվությունը բացի այդ ասեմ որ ազգային ժողով նախագիծը ներկայացնելուց հետո ունենք մի քանի առաջարկություն նախագծի վերաբերյալ առաջին առաջարկությունը վերաբերում է նախագծում որտեղ ենք խոսում ենք հարային ծառայության այս նման տեսակի արգելելով նրանց մարդկանց քարոշությանը ավելացնենք նաև պետական պահպանության ծառայությանը այս ծառայությունը ավելացնում է մեկ այլ փաթեթով դրա համար մենք հիմա համապատասխանեցնում ենք այս երկու փաթեթները իրար հետ դա նախագծի երկրորդ հոդվածում է երրորդ եւ չորրորդ հոդվածներում է նաեւ փոփոխություն այսինքն այդ ավելանալու նաեւ պետական պահպանության ծառայությունը կարող ենք հասնել ինչ առայություն կա նմանատիպ սահմանափակումներ սահմանելու արդյոք իրավական պրակտիկան նման երևույթներ բացահայտել է թե ոչ թե դա տեսական նախաձեռնություն է ինչ կարիք կա կարգավորելու նման քննի հետ առաջվել է կարծիքով սրակալություն հաստերի ես տեղյակ չեմ մենք ինֆորմացիա ունենք կոնկրետ հաստերի վերաբերյալ սակայն մենք ունենք բազմաթիվ մտահոգություններ որ նման հաստեր եղել են կամ հնարավոր է ունենան լինեն այդտեղ նաև միջազգային դիտորդների կողմից են եղել նման մտահոգությունները Եվ դա է պատճառը, որ մենք այս համանախագումը տեղադրում ենք, ընդ որում ոչ միայն ընտրական ունեցիքով, այլ նաև առանձին դրա համար նախատեսում ենք վարչական պատասխանատվություն։ Այլ հարցեր չկան։ Հաջորդում պարոն Պետրոսյան, ես ուզում եմ։ Առաջին կետում, ինչպես կորելաբերում եմ նախագծական առաջին պայմանները, հանրային ծառայությունների առողջապահական կամ բժշկական կազմակերպությունների ուսումնական հաստատությունների նախադրոսական ուսումնական հաստատությունների աշխատաներում իրենց դիասոլյուսներն իրականացնելիս կամ իր պաշտոնը հանդես տալիս։ Նախորդ անգամ հանրակրթայի մասին քննարկման նախադրություն, մենք նորից այս մասին խոսեցինք։ Հիմա նախ այստեղ չեք տեսնում հակասություն առաջին կետի հանրային ծառայությունների ընդհանուր տեսակային հասկացումը։ Եվ հետո երրորդ կետում դատավորները, դատախազները դրանք նույնպես հանրային ծառայություններ են։ Չեք տեսնում այստեղ հարկասություն, հետագայում հանրակրթսա չմեկնաբանվի որպես բախում իրավական նորմերի, որտեղ մի դեպքում օգտագործումը հանրային ծառայող հասկացումը որպես տեսակային ընդհանուր հասկացում, որի մեջ մտնում են շատ աշխատողներ, այդ թվում նաև դատավորները, դատախազները, քննչական նորմերի ոստիկանությունը ծառայությունները։ Եվ երկրորդ ես նորից վերահաստատում եմ այն մտավախությունը, որ կրթական, առողջապահական, բժշկական հաստատությունների եւ նախադրվող դպրոցական ուսումնական հաստատությունների աշխատողների արգելել իրականացնել քարոշչություն, ընդհանրապես իրենց դիասոլյուսները իրականացնելիս կամ ի պաշտոնե հանդես տալիս, չեք տեսնում այստեղ այդ մտավախությունը նորից, որ նրանք կպաճառաբանեն, որ այդ քարոշչությունը իրականացնում են իրենց աշխատաժամանակից դուրս, հետևաբար դա կվերագրեն, որ դա բացարձակապես կապ չունի իրենց դիազորությունը իրականացնելու հետ։ Եվ աստեղության նորից եմ կրկնում արդեն բոլորովին անգամ դպրոցի դասատու, սպասարկող բժիշկը,
նրանք աշխատա ժամանակից դուրս չեն դադարում լինել այն պաշտոնատարներին, որոնք հանդիսանում են մեր իրենց աշխատա ժամանակի ընթացքում։ Չի կարելի արդյոք այս մասները անցնել եւ իսկապես հավատալ, որ կառավարությունը շահագրգռված է նախընտրական քարոզությունը օրենքի տարին համակատասխան իրականացնելու համար։ Եթե նորից եմ ասում, եթե իրականում ընտրական պրոցեսին քարոզության ընթացքին մասնակցությունը ունենում, հաստանալու է ինչ մասնակցություն, ապա դա ավելի շատ իրականացնում է հենց այդ նախադրոցական ու դրոցական հաստատությունների կոլեկցիաների անդամները, կամ դատավորները, դատամազները, քննիչները, արտադրիչ կատարողները եւ այլն։ Շնորհակալություն պարոն Պետրոսյան հարցերի համար, ինչ վերաբերում է առաջին հարցին, ոչ ես չեմ տեսնում ակասություն, ընդհանուր նորմը, որը առաջին կետով է, խոսում է հանրային ծառայողների համար, սահմանափակում է դնում հանրային ծառայողների համար իրենց լիազորություններ իրականացնելիս կամ պաշտում է գործերից։ Մյուս նորմը, որը վերաբերվում է դատավորների մյուս կոնկրետ նշված հանրային ծառայողների, սահմանափակումը նախատեսված է ցանկացած դեպքում անկախ դրանից իրենք գործում են պաշտոնը, թե չեն գործում պաշտոնը։ Այստեղ գործում է նորմատիվ իրավական ակտերի ընդհանուր եւ հատուկ նորմի կարգավորումը, ասելով, որ ընդհանուր եւ հատուկ նորմի միջև հակասության, հնարավոր հակասության դեպքում գործում է հատուկ նորմը։ Մենք մեր օրենսդրական տեխնիկայում բավականին շատ ունենք, որ մի մաս ընդհանուր բան է ասում, հաջորդ մասը հատուկ բան է ասում, առանձնահատկություն է նշում եւ տվյալ դեպքում գործում է այդ առանձնահատկությունը, ուրեմն կարծում եմ այստեղ որոշի շփոթում կամ խնդրահարույց դրույթ չկա, կանտերսման դերի չի տա այս դեպքում։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, մենք այս հարցը ճիշտ է քննարկեցինք նաեւ հանրապետի մասին, ժամանակային նախագծի ժամանակ մենք գտնում ենք, որ այստեղ մենք նման խիստ սահմանափակում դնելով բժշկական հաստատությունների կամ ուսումնական հաստատությունների աշխատողների համար ցանկացած կարևորությունից ներկայացնել կարողությունից, ուղղակիորեն սահմանափակին նրանց սահմանությամբ նախատեսված հիմնարար իրավունքները։ Իսկ դատավորների, դատախազների, քննիչների համար այդ իրավունքը արդեն սահմանադրումներն են անդրադառնալ, նրանք նույնիսկ արգելված են ուսակցության ուղղությամբ քաղաքական գործունեության զբաղվելու արգելքը նրանց համար, ում համար այս խիստ սահմանափակումը կա։ Ամրագրված է սահմանադրությամբ։ Իսկ մյուսներին մենք պաշտոնական օրենքով ուզում ենք սահմանափակել սահմանադրությամբ նախատեսված ինքնական։